Թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, Աստծո ժողովուրդ, որտև նա փառքով փառավորյալ է, եւ Պողոս հզոր առաքյալի բերանից մի Սուրբ Օգին Աստվածը ասում է. ինչ որ կանեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով ըրեք, ամեն բանում փառավորեք Հորը, Որդու Հիսուսի անունով։ Դրա համար թող փառավորվի մեր հավիտենության Հայրը իր Որդու Հիսուսի անունով։ Աստծո ժողովուրդ, երանելի օրեր են, որ իրականից շաբաթը մի քանի անգամներ եւ տներում ամեն օր մենք իրավունք ունենք, կարողանում ենք հավաքվել, սերտել Աստծո խոսքը, լսել քարոզները, լեցվել, այս Հովսեփի այն առատության օրերի նման մենք կարողանում ենք լսվել, որ կգան սովի օրերը ու մենք չենք կարող հավաքվելու մի ճշմարիտ ուսմունք ընդունել Աստվածանից։ Այսօրվա քարոզի թեման է Աստծո ժողովուրդ, հոգևոր դետերի կարևոր գործերը եկեղեցում։ Երկու թեմա է տրված, առաջինը հանդիմանությունն է, որ հանդիմանությունը կբժշկե տկարներին, որ Աստծո խոսքը կսե հայտնի հանդիմանությունը ծածուկ սերից աղեկ է, եւ երկրորդ թեման նույն հոգևոր դետերին վերաբերյալ, որ ծնել հոգևոր մանուկներ Տերովը ու կերակրելով մեծացնել ու մինչև Քրիստոսի լման հասակի չափը հասցնել, ադիկա է այսօրվա այդ թեմայի առաջին մասն է հանդիմանությունը, որ հանդիմանությունը կբժշկե տկար զավակներին Աստծո, որը հոգևոր դետերի պարտականությունն է, որը գրված է Եզիկել 33-րդ գլխում։ Դրա համար ես կուզեմ ընթերցել Եզիկել 33-րդ գլխի 1-ից մինչև 9, բայց կուզեմ նայել Սուրբ գրքից դուսանած այդ թեմայի վերաբերյալ համարները կարդալ, որ մեզի լսող բոլոր մեր քույր եղբայրները լսեն, տունը իրենց գրքերը, աստվածաշունչները բացեն, պարապեն, կարդան ու մտորեն ու հասկանան, որ Աստծո խոսքը ամեն դարերում նույն ու անփոփոխ է, որովհետև Աստված Պողոսի բերանով ասում է, որ Քրիստոսը նույնն է երեկ այսօր ու հավիտյան Եբրայեցիների 13:8, իր սուրբ վարդապետությամբ, իր նախանձախնդրությամբ եւ իր բժշկարար եւ հրաշագործ զորությամբ, նույնն է եւ անփոփոխ, չի փոխվել, մարդն է փոփոխվում, բայց Աստված հավիտյան անփոփոխ է։ Ընթերցում եմ Ելից 33-ի 1-ից 9, որ քարոզի հենց բնաբանը դրանից է վերցված հոգևոր դետերի պարտքը։ Եզիկելի միջոցով Տերը ասում է, թե ինչ պիտի անի հոգևոր դետը, եթե չանի հանցավոր է, ինք իր պատիժը պիտի կրի։ Ելից 21-ի 28-32, որ Աստված ցուլերի, եզների եւ հովիվների միջոցով մեծ խորհուրդ է փոխանցում հոգևոր հովվին եւ անոր հոտին հանդիմանության մեջ։ Հայտնություն 2-ի 14-ից 16, որ նույնը եկեղեցու եպիսկոպոսի ուղերձի մեջ հանդիմանում է եպիսկոպոսին, որ նա չի հանդիմանում իր հոտում եղած շեղված գառնուկներին, որ զղջան, ապաշխարեն ու փրկվեն, եւ նաեւ եթե ժամանակ ունենամ, կընթերցեմ առաջի թագավորած առաջինից 3-րդ գլխում գրված Հեղի անկիրթ անդաստիրակ եւ անապաշխար որդիների վարքագծի մասին, որոնք որ խստացրել էին իրենց պարանոցները եւ Հեղին էլ լրջորեն չեր հանդիմանում, որ իրենց հավատքի մեջ առողջանային ու փրկվեին։ Տերը թող օրհնի, ժամանակը առատություն տա, որ կարողանամ Տիրոջ օգով մատուցանել այդ բոլոր թեմաները, որ դուք էլ ձեր տներում ընթերցեք եւ հաստատվեք Սուրբ գրքի խոսքի վրա։ Ուրեմն, հոգևոր դետերի կարևոր պարտականությունը եկեղեցիում, սա քարոզի բնաբանն է։ Ընթերցում եմ 33-ի, Եզիկել 33-ի 1-ից 9 խոսքերը։ Եվ Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով. Մարդի որդի, խոսիր քո ժողովրդի որդկանց հետ եւ ասիր նրանց. Եթե մի երկրի վրա սուր բերեմ եւ այն երկրի ժողովուրդը մեկ մարդ ընտրե իր մեջիցը եւ նրան իրենց համար դետ շինեն,
Եվ նա տեսնե այն սուրը գալիս երկրի վրա, և փողը չնչեցնե, և ժողովրդին զգուշացնե, բայց մեկը, եթե փողի ձայնը որոշ լսե ու չզգուշանա, և սուրը գա և նրան վեր առնե, նրա արյունը նրա գլուխը պիտի լինի, նա լսել էր փողի ձայնը և չզգուշացավ, նրա արյունը իր վրա պիտի լինի, եթե նա զգուշացած լիներ, իր անձը կազատեր կորստից։ Բայց եթե դետը տեսնե սուրը գալիս և փողը չհնչեցնե, և ժողովուրդը չզգուշանա, և սուրը գա և նրանցից մի հոգի վեր առնե, մեղքի պատճառով կորուստ գնահատի կա նկատի ունի, նա իր անօրինեությունով վեր առնվեցավ, մեղքը նրան կորուստ տարավ, բայց նրա արյունը ես դետի ձեռքից եմ պահանջելու, եթե նա տեսել է ու չի հանդիմանել։ Եվ դու մարդի որդի, ես քեզ դետ դրի Իսրայելի տան վրա, և դու պիտի իմ բերանից խոսքը լսես, և նրանց զգուշացնես իմ կողմանը, ես ամբարիշտին ասելիս, ով ամբարիշտ դու անպատճառ պիտի մեռնես, և եթե չխոսես ամբարիշտին իր ճանապարհիցը զգուշացնելու համար, այն ամբարիշտը կմեռնի իր անօրինեության համար, միևնույն է մեղքի վարձքը մահ է, Աստծուց ծնվածները չեն կարա մեղք գործի, Աստծո ժողովուրդ, ովքեր մեղք կգործեն ու չեն ապաշխարի, նրանք դժոխք են գնալու, սա Սուրբ Գիրքը կսե։ Բայց նրա արյունը քու ձեռքից ես կպահանջեմ, իսկ եթե դու զգուշացնես ամբարիշտին իր ճանապարհիցը, որ նրանից ետ դառնա, ով դետերին է վերաբերվում, բայց նա ետ չդառնա, նա իր անօրինեության մեղքի համար կմեռնե, որտև նորից եմ շեշտում, մեղքի վարձքը մահ է, բայց դու ազատած կլինես քո անձը։ Աստծո ժողովուրդ, Ամովսյա մարգարեության 9-10 խոսքում գրված է. սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստծո Եհովայի ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները։ Կապ չունի դու Աստծո ժողովուրդ ես, եթե մեղանչել են չես դադարում երկար տարիներ ապաշխարելով, հովևի դետերի հանդիմանությունը չես ընդունում, դու մեկ օր կմեռնես ու դժոխք կգնաս։ Հասկացաք։ Թոդերը փառավորվի։ Ուրեմն ինչ կասե Սուրբ Օքին Եզիկիելի բերանով, որ ժողովրդի միջի ամենահասունին, ամենալեցունին և ամենաշատ Աստծուն մոտիկացած մարդուն Տիրոջ հոգու զորությունով պիտի ընտրեն և իրենց դետ կարգեն։ Ինչի համար, որ այս դետը տեսնելով հոգևոր մանուկների և միջահասների թերությունները, նրանց հանդիման է, սաստ է, հորդոր է, որ ամենքը զղջան ապաշխարեն ու հոգեպես ապաշխարելով, մեծանալով Հիսուսի լմանասակի չափը ունենան ու պատրաստվեն հափշտակության։ Այն դետը, որ կտեսնի ու իր գառնուկներին չի հանդիմանի նրանց մարդկային ու դիվային սիրով սիրելու պատճառով, այդ հովիվը, այդ դետը և այդ գառնուկները իրար հետ միասին դժոխք կգնան։ Դետը նրա համար, որ տեսավ ու չհանդիմանեց և սատանայի համար աշխատեց մեղքը ծածկելով, գառնուկն էլ այն բանի համար, որ իրականից մեղք գործեց և մեղքի վարձքը մահ է կրակի լճում տառապել։ Ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, Սուրբ Գիրքը ժողովուղի բերանով առակած գրքում ինչ կսե, հայտնի հանդիմանությունը ծածուկ սերից աղեկ է։ Պողոսը զոր առաքյալը Տիտոսին գրած ուղերձի մեջ Աստծո ժողովուրդ, ընթերցեմ այդ համարներն էլ ուշադիր եղեք, ինչ կսե, որ հանդիմանությունը բժշկում է հիվանդ հավատացյալներին և իրենց հոգևոր տկարությունից ազատում է։ Տեսեք Տիտոս 1:13, այս վկայությունը ճշմարիտ է, ասոր համար սաստիկ հանդիմանեն նրանց, որպեսզի առողջանան հավատքի մեջ, ուրեմն հիվանդ են, առողջանան հավատքի մեջ ու չնային հրեական առասպելներուն ու ճշմարտությունեն հեռացող մարդկանց պատվերներու չլսեն։ Հանդիմանությունը բժշկում է, դրա համար շատ համարներ,
թե Հովանես առաքյալը, թե Պողոս առաքյալը, որ դորելա, որ անպայման հոգիներին պիտի հանդիմանես, որ իրեն կորորի զղջալով, ապաշխարելով, աճեն մեծանան, իրես թերություններից տիրոջով ազատագրվեն ու Քրիստոսի լման հասակի չափն ունենան և Քրիստոսի պես խոսեն, քայլեն ու գործեն, ամեն։ Այդ կարևոր պարտականությունը դրված է հոգևոր դետերի վրա և սատանան հոգևոր դետերից հեռացրել է այդ ճշմարիտ կանոնը, նրանք չեն ուզում հանդիմանել և նեղացնել եսասեր հավատացյալներին, իրենց եսասեր կիներին, եսասեր զավակներին, եթե իրեն զավակին և իր կնոջը չի կարում հովիվը հանդիմանել, արդեն էլ չի կարողանում հանդիմանել հոտի յուրաքանչյուր քրոջ կամ եղբոր, որովհետև եթե հանկարծ փորձի հանդիմանել Սուրբ Հոգին, այո, այդ մանուկների, նորեկների բերանով կասի նրան, հլա մի հատ հովիվ քո ընտանիքը քարոզի, նոր ինձ հանդիմանի։ Դրա համար Աստծո ժողովուրդ, քարոզի չի քարոզը, ինքը պիտի ավելի սուրբ լինի իր ընտանիքով և վարքագծով, քան քարոզած քարոզը։ Եթե քարոզի չի, քարոզը սուրբ է, բայց իր կյանքը, իր ընտանիքը, իր զավակների և կնոջ կյանքը չի համապատասխանում իր քարոզած քարոզի որակին, այդ քարոզը կմնա այդ եկեղեցու մեջ և լսողների վրա ոչ մի ազդեցություն չի ունենա, բայց եթե քարոզիչը իր կյանքով է քարոզում, նախ իր կյանքն է փոխվում, հետքը նոր քարոզվում է, այդ քարոզը որակ կտա և այդ հոտին օրինակ է դառնում այդ քարոզիչ հովիվը և ժողովուրդը քարոզն լսելով զորանում են և փափագում են օրորի նմանվել իրենց հովին, որ այդ հովիվն էլ նման է արդեն Քրիստոսին, ինչպես Պողոս առաքյալն է ասում, նմանվեք ինձի, ինչպես ես ալ Քրիստոսին, ձեզ կանչող սուրբի պես դուք ալ սուրբ եղեք, սա էլ Պետրոսն է ասում։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, հովիվը օրինակ է, իր խոսելով, վարմունքով, հոգևոր լեցունությամբ եկեղեցու եղբայրությանը, հովի կինը, եկեղեցու քույրերին, հովի զավակներն ու դուստրերը, եկեղեցու մանուկներին, ամեն։ Նախ հովիվները թող իրենց ընտանիքին քարոզեն և հենց դրա համար է Պողոս առաքյալը Տիմոթեոսի ուղերձում 3-րդ գլխում, առաջի Տիմոթեոս 3-րդ գլխում գրել եպիսկոպոսների և սարկավագների թեկնածուների վարքագիծը, որ մի եպիսկոպոսը հովիվ ընտանիքում պրոբլեմներ ունի, նա պիտի դադարի իր եպիսկոպոսական գործից։ Դրա համար էլ սատանան թույլ է տվել պրոբլեմներով լի հովիվներ են նստել եկեղեցու ղեկավարման գահին, դրա համար էլ այդ եպիսկոպոսներն ու հովիվները չեն հանդիմանում եկեղեցու տկարներին, որ բժշկվեն, որովհետև իրենց կիները, իրենց զավակները հենց այդ մեղքերի մեջն են։ Իսկ Աստված ուզում է իր սրտի համեմատ Դավիթներ ընտրի ու դնի եկեղեցու ղեկավարման գործին, որ նրանց երկյուղը միայն Աստվածը լինի և Աստծո խոսքը, իրենց կիներին էլ կհանդիմանեն, իրենց զավակներին էլ և մնացածին էլ, ամեն։ Ուրեմն աղոթ կանենք Աստծո ժողովուրդ, որ եկեղեցու ղեկավարման պաշտոն չի կարելի ասել, գործին, եկեղեցու ղեկավարման գործի վրա այնպիսի նախանձախնդիր եղբայրներ նստեն, որ նրանք չվախենան ոչ իրենց կիներից, ոչ իրենց եղբայրների կիներից, ոչ էլ իրենց զավակներից, եթե մեղք կա գործել, պիտի հանդիմանվի, որ բժշկվի, ամեն։ Իսկ ովքեր չեն հանդիմանի, չեն բժշկվի, հոտի գառնուկները, տեսեք ինչ կսե Սուրբ Հոգին։ Ելից 21-ի 28-ից 32-ն եմ ընթերցում, որ եզան օրինակով, դե եզը գիտենք ցուլն է, զարկող եզան օրինակով Աստված մեզ բացում ու հասկացնում է, որ եկեղեցում կլինեն այդպիսի բորոտներ, շեղվածներ, որոնք իրենց պոզերով անասունի վրայով է բացատրում, բայց Պողոս առաքյալը ասում է, որ Աստված մենակ եզների համար չի գրել, սա խորհրդավոր համար է, որ մենք պիտի վերագրենք նաև հոգևոր հովիվներին և իրեն հոտում եղած այդ վատ վարք ունեցող քույրերին ու եղբայրներին։ Ընթերցեմ և
Հոգու իմաստության մատուցանեն, որ սա վերաբերվում է հանդիմանությանը ու յուրաքանչյուր հոգևոր հովիվ պետք է լավ հասկանա եւ ուղիղ քայլի այս կանոններին համեմատ։ Ելից 21-ի 28-ից 31-ը, եթե ոչ, հեղի նման կհանդիմանվի, ինչպես հեղին ասեց, քո որդիներին իմ օրենքներից շատ կսիրես։ Հելավ, եթե քու զավակ այդ մեղքը գործում է, դու նրան սիրելով չես հանդիմանում ու քո վրա կատարվում է հեղին ասած խոսքը, հեղի քո որդիներին ինձանից շատ կսիրես, որովհետև տեսնում էիր, որ քո որդին զանց էր անում իմ խոսքը, անարգում ու ոտքի տակ էր տալիս ու չհանդիմանեցիր, թեև հանդիմանես, բայց ձևական, որը Սուրբ Հոգին հանդիմանություն չհամարեց, ամեն։ Ելից 21-ի 28 32 Եվ եթե մի եզ մարդ կամ կին հարե, որ մեռնե, եզը անպատճառ պիտի քարկոծվի և նրա միսը պիտի չուտվի, բայց եզի տերը անպատիժ լինի, տերը, որ խորհուրդն է հովին, անպատիժ լինի, բայց եթե եզը երեկվանից կամ մեկ էլ օրվանից հարող զարկող է և նրա տիրոջն էլ բողոքած են, թե եզը զարկում է մարդկանց կամ անասունների և նա նրան չի պահել, չի կանխել, այդ հարցը չի լուծել, եթե մարդ կամ կին մեռցնելու լինի, եզը պիտի քարկոծվի և նրա տերն էլ պիտի մեռցվի։ Աստծո ժողովուրդ, ուշադիր, եթե փրկանք դրվի նրա վրա, նա իր անձի ազատության համար, ինչ որ նրա վրա դրվի, պիտի վճարե, անգամ ֆինանսական տուժ, ինչ դնեն, պիտի վճարե, և եթե տղա կամ աղջիկ հարե եզը, այս դատաստանի պես լինի, ինչի համար Աստծո ժողովուրդ, ուշադիր, եզները, այդ պոզավոր այծերը, ովքեր վնաս են տալիս իրենց հոտի տկարներին, խորհուրդն են Եզիկիելի 34-րդ գլխում նույնպես գրված է հովիվների, վարձկան հովիվների թեման, որ հասնենք դրա մասին կանդրադառնանք, որ ասեց ես կգամ պոզավոր և անպոզ ոչխարներու, սև ու սպիտակ ոչխարների հանդեպ ես դատաստան կանեմ, որոնք խմում են և ոտներովն էլ պղտորում են իմ գառնուկների խմած ջրերը, դուք հանդիպած կլինեք Եզիկիել 34-րդ գլխում է գրած, որովհետև դա շատ կարևոր թեմաներ են և կուզեմ տներում դուք անդրադառնաք, Եզիկիել 34-ի 20-ից եմ կարդում, դրա համար այսպես է ասում Տեր Եհովան, ահա ես ինքս պիտի դատեմ պարարդ ոչխարին և նիհար ոչխարի մեջ, որովհետև դուք ձեր կողքովը հրում եք և ձեր եղջյուրներովը հրում եք ամեն տկարներին, մինչև որ նրանց ցիրուցան անեք դրսումը, բայց ես պիտի փրկեմ իմ ոչխարներին և նրանք այլևս պիտի չհափշտակվեն ու ձեր այդ վատ վարքագծի գայթակղությունները պիտի չդառնան, ամեն, ուրեմն Աստծո ժողովուրդ, թող լավ սթափվեն բոլոր հոգևոր դետերը և նաև հոգևոր մանուկները, որ լսեն իրենց հոգևոր դետերի միջից խոսող Սուրբ Հոգու ձայնին, որ նրանք Սուրբ Հոգով լեցված հանդիմանում են մեղքի համար, որովհետև այն հովիվների մեջ, եթե Սուրբ Հոգին է լիուլի բնակվում, նրանք առաջինը տեսնելով մեղքը պիտի հանդիմանեն, տեսնելով նրանց սխալ հագածը, սխալ խոսածը, սխալ վարմունքը, եթե նրանց ներսի Սուրբ Հոգուն տհաճ ու զզվելի է, ուրեմն պիտի նրբորեն հանդիմանվի քարոզների միջոցով, որպիսի տվյալ հոգին բժշկվի, եթե քարոզների միջոցով չի հանդիմանվում, ուրեմն անատական, առանձին պիտի մոտիկանանք, ինչպես որ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ պատվիրել է Մատթեոս 18-րդ գլխում, ինչ է պատվիրել, որ շատ եկեղեցիներ անտեսում են, մեղանչող եղբոր կամ քրոջ համար ինչ է ասել մեր Տերը, որ սա սրբազան օրենքը ու պիտի կատարվի։ Մատթեոս 18-րդ գլուխ 15-ից մինչև 17 ընթերցեմ։ Եթե քու եղբայրդ քեզ դեմ մեղանչե, գնա հանդիմանե, երբ դու և ան մենակ եք, առաջի քայլը։
Եվ եթե քեզ մտիկ ընե շայեցար քու եղբայրդ, բայց եթե մտիկ չնե քեզի հետ ուրիշ մեկ կամ երկուք ալ երկրորդ քայլը, որպեսզի երկու կամ երեք վկաներու բերանով հաստատվի ամեն բան։ Եթե անոնց էլ մտիկ չնե, եկեղեցինս է, իսկ եթե եկեղեցին ալ մտիկ չնե, հեթանոսի ու մաքսավորի պես ըլլա քեզի։ Նույնը Պողոս առաքյալը կսե այսպիսին հանդիմանված ու չապաշխարող հոգուն մատնեք սատանային մարմինը կորսեցնելու համար, որպիսի հոգին փրկվի Տեր Հիսուսի օրումը։ Սա շատ խորիմաստ խոսք է, որ շատ սխալ մեկնված կա շատ եկեղեցիների կողմից։ Մարմինը մեղանչական եսն է, ադամական հին մարդը։ Եթե տվյալ հոգուն հանդիմանելով, սաստելով առանձին, խմբակային նրա վրա չի ազդեցություն թողում Սուրբ Օքին, ուրեմն նա հպարտության ու անհնազանդության լեգիոններով է լեցված ու վնասակար է հոտին։ Նրան մնացել է մի հնարավորություն ապաշխարելու՝ կտրել եկեղեցուց, ուղարկել աշխարհ, որ իր մեջ եղած ադամական եսը մարմինը տարապի, փտի ու փճանա, որ նա հասկնա, եթե եկեղեցուց վտարված է, ուրեմն երկինք մտնելու կարողություն չունի, որ մեր դրվագում, մեր եկեղեցում գիտեք կատարավ էս մի դեպ հոկտեմբերյանում են եղբոր հետ։ Հիմա այդ կտրված եղբայրը դառը զղջալով ապաշխարում, ամեն։ Ուրեմն երբ մենք կտրենք ու աշխարհ ուղարկենք, հասկացնելով, որ դու փրկություն չունես, բայց այդ բոլորը Տիրոջ օգուրանով պիտի անի հոգևոր առաջնորդը, այն ժամանակ այս հոգին սթափվում է, իսկ եթե նա մեղ գործելով մնում է եկեղեցիում, ինքը արդեն առիթավորվում է, մեկը ասի ես փրկություն ունեմ, շնորհքով էլ փրկված եմ, բայց նա իր վնասակար գործն է կատարում հոտում, տկարներին վարակում է, ինչպես հոգևոր մարմնավոր բորոտներին դուրս էին անում բանակից, սրանք էլ հոգևոր բորոտներ են։ Եթե դու մեղավորին չես հանդիմանում, այն միամիտը իմաստուն չի դառնում։ Դրա համար առակած գիրքը ինչ կսե, այն ապստամբին, այն մեղավորին, որ դու հանդիմանես, միամիտը իմաստուն կդառնա։ Հասկացաք։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, երբ մենք հանդիմանում ենք, սաստում ենք, հորդորում ենք և ամբողջ եկեղեցիով խրատում ենք ու նրան դուս ենք անում ու ապացուցում ենք, որ դու չապաշխարես դժոխք ես գնալու, բոլոր հոգիների վրա Աստծու վախն է իջնում, որ նրանք սրա նման հանցանք չգործեն։ Ամեն։ Աստված բոլորի վրա սարսափ է իջեցնում։ Դրա համար Տիմոթեոսի ուղերձում գրված է, Տիտոսին պատվիրում է, որ խիստ հանդիմանիր, որ մնացածը առող վախենան, մնացածը ավելի առողջանան և առողջ քայլեն հավատքի ասպարեզում։ Դրա համար ասում է անոնց խիստ հանդիմանի, հանդիմանել, սաստել, խիստ հանդիմանել։ Սա հոգևոր հովիվների մեծ գործիքներից է փոխելու, կոփելու և հոտին սրբությունից սրբության տանելու։ Ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, հասկացաք, եթե դետերը ծածկում են հոգիների մեղքերը, նրանք էլ են մի օր բնաջինջ լինելու։ Ոնց, ինչպես եղավ Հեղիի պատմության մեջ։ Ես ընթերցեմ մի հատ Հայտնության 2-րդ գլխի ուղերձից, Պերգամոնի եկեղեցու ուղերձի մեջ ինչ է ասում Աստված հոտի տկարներին չհանդիմանող եպիսկոպոսին։ Գիտեմ քու գործերը, թե ուր կբնակվիս, այսինքն սատանայի աթոռի եղած տեղը։ Տեսեք, շատ բաներ լավ էր Հովի կյանքում, բայց եթե հոտի մեջ կար բորոտներ ու չէր հանդիմանում հովիվը, եպիսկոպոսը, դա իրեն համար մինուս էր ու հնարավոր է նայել կորեր դրա հետ, որտեղ այդ մեղքերին հաղորդ էր լինում, ինչի համար։ Բայց քեզի դեմ Գիտեմ քու գործերը, թե ուր կբնակիս, այսինքն սատանայի աթոռի եղած տեղը, որ իմ անունս կպահես ու իմ հավատքս չուրացար այն օրը անգամ, երբ Անտիպիաս իմ հավատարիմ վկաս սպանվեցավ ձեր մեջ, ուր սատանան կբնակի։ Բայց քեզի դեմ քիչ մը բան ունիմ, որ հոդ Բաղամի վարդապետությանը հետևողներ կան, որ Բաղակին սովրեցուց Իսրայելի որդիներուն առջև գայթակղություն ընել, որպեսզի անոն կուրքերու զոհվածներ ուտեն ու պոռնկություն ընեն։
Ասկենզատ դու Նիկողայոսյաններու վարդապետությանը հետևողներ ունիս, որը ես կատեմ։ Աստծո ժողովուրդ, էականը չէ ինչ մեղքի համար չի հանդիմանվում։ Էականը որ չի հանդիմանում, սա է, մեղքը մեղք կա, մեղքի վարձն էլ մահա, դե կան թեթև մեղքեր, մեծ մեղքեր եւ մահացու մեղքեր, դրա մասին մենք առանձին թեմաներում կխոսենք, բայց մեղքը մեղք կա, Աստծո օրենքի հանդեպ խախտում, օրինազանցություն է, որ անգամ ամենաչնչին մեղքը քեզ երկինքից կկտրի, որտեղ Սուրբ գրքում գրված է, եթե բոլոր օրենքը պահես ու մի բանի մեջ անցավոր լինես, Հակոբոս 2:9-10 բոլոր օրենքի դեմը եղար անցավոր։ Աստծո ժողովուրդ, այս ժամանակը նոր կտականը գրված չէր, որ Պողոսը Հակոբոսին, Տիմոթեոսին, ասենք Հակոբոսը կամ Տիմոթեոսին Պողոսը գրում էր։ Ինչ կսե Պողոսը Տիմոթեոսին երկրորդ ուղերձի մեջ, երրորդ գլուխ, բոլոր Աստվածաշունչ գիրքը, որ քո հրյամ մորից սովորել ես, հասկանում եք, նոր կտականը դեռ լման գրված չէր, օգտակար են շտկելու, հանդիմանելու ու ճշմարտության մեջ խրատելու, որպիսի Աստծո մարդը լինի բարի, պարկեշտ ու կատարյալ, ամեն բարի գործերու պատրաստված, ամեն, գնացեք եւ ընթերցեք, ուրեմն ամբողջ գիրքը Աստծո խոսքն է։ Շատերը լավ չեն հասկացել օրենք հասկացողությունը, 3 օրենքներ կա ամբողջ Սուրբ գրքում, որից 2-ը բարի է, 1-ը չար, մեղքի մահվան գործերու պարծանքի օրենք, պատվիրանների սուրբ օրենք, որ բոլոր դարաշրջանում դապահողներն են փրկվել եւ հոգու կյանքի շնորհքի օրենք։ Ուրեմն մեղքի մահվան օրենքը անիկա է, երբ մարդը դիմում է դրան, որի մասին առանձին կխոսենք մենք։ Անձի ուժով է ուզում պահել պատվիրանների սուրբ օրենք ու ավելի մեղքի գերի է դառնում։ Դրա համար էլ ասվում է մեղք եւ մահ բերող օրենք։ Հոգու կյանքի օրենքը Սուրբ Հոգու օրենքն է, որ դու մեռնում ես Քրիստոսն է քո մեջ ծնվում ու ապրում եւ մեծանում եւ քո միջից Սուրբ Հոգին պահում է պատվիրանների Սուրբ օրենքը եւ քե հոգու եւ կյանքի մեջ անորոքում։ Փառք Տիրոջը, այս թեմայից չեմ ուզում շեղվեմ, մենք մեկ օր Սուրբ օրենքների թեմաները կխոսենք ու կմատուցանենք բոլոր փափագող եւ ծարավատ ժողովրդին։ Բայց Աստծո ժողովուրդ, տեսեք ինչ է ասում Պերգամոնի եկեղեցու սպասավորին, վերջացնեմ։ Ասկեզատ դու Նիկողայոսյաններու վարդապետությանը հետևողներ ունիս, որի ես կատեմ, ուստի ապաշխար է հովիվ, ապաշխար է, անապաշխար ես, թեև դու դրա մեջ չես, բայց որ խավարի անպտուղ գործերը տեսել ես չես հանդիման է, ուրեմն դու էլ այդ մեղքին հաղորդես։ Տեսեք, ուստի ապաշխար է, եթե ոչ շուտով պիտի գամ, ու իմ բերանիս սրով պիտի պատերազմեմ անոնց հետ։ Բայց շատ թագավորներ Աստծո ժողովուրդ, երբ իրեն կուրքեր չէին պաշտում, բայց սարերի գլխին տեսնում էին ոմանք, որ պաշտում են ու իրենց չեր հանդիմանում եւ այդ կռատները չեր քանդում, տարիների վերջում ինչպես Սողոմոն թագավորը, ինչպես շատ թագավորներ գնում էին այդ կուրքերին էին պաշտում ու կործանվում էին։ Հելավ Եթե քո ընտանիքի մեջ դա գարշելի է, եթե քո Աստծուն զզվելի է եւ դու չես ուզում, որ քո կինը անի ու դժոխք գնա, քո դուստրը կատարի ու դժոխք գնա, ուրեմն դու Աստծո փրկության շնորհը եսասիրաբար ես օգտագործել եւ բոլոր եսասերները դժոխք են գնալու։ Ինչու տեսնում ես այն քրոջ հագուստը չես հանդիմանում, բայց քո կնոջը հանդիմանում ես։ Ինչու տեսնում ես, որ քո աղջիկն այդ բանը կկատարես սխալը հանդիմանում ես, բայց այն մյուս եղբոր աղջկան չես հանդիմանում, ուրեմն դու աչառություն ես անում, ու աչառություն ամենամեծ մեղքերից մեկն է, կսե Հակոբոսը։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, լավ հասկացեք, Հովևի համար դա մեծ մեղք է, ուստի ապաշխար է։ Հայտնություն երկրորդի 16-ում է գրուկ, հովիվ դու ուղիղ ես, բայց որ չես հանդիմանում, բիծ ունես վրատ, այդ կետից էլ ապաշխար է։ Իսկ եթե դու չհանդիմանես այդ տկարներին, քո չհանդիմանելու պատճառով ես կգամ կբնաջնջեմ այդ մանուկներին, եւ դու հանցավոր կլինես այդ հոգիների կորստյան համար, ամեն։ Դրա համար Աստծո ժողովուրդ, ես կուզեմ ձեր մոտ գրեք եւ ձեր տներում
իրականից պարապեք եւ ձեր սեփականությունը դարձնեք այս հանդիմանության համարները։ Եփեսացի 5-ի 10-11 ինչ կսե։ Խավարի անպտուղ գործերին հաղորդակից մի եղեք, հապա զանոնք հանդիմանեցեք։ Ինչ եղեք խավարի մեղսալի գործերին, որ տեսնում եք չեք հանդիմանում, հաղորդ եք լինում։ Եփեսացի 5:10-11 Առաջի Տիմոթեոս 5:20 Առաջի Տիտոս 1:13 Գործ Կարաքելոս 10:28 եւ Եզիկել 33:1-9, որը արդեն ընթերցեցի։ Բոլորը Սուրբ Հոգին դրանց միջոցով մեզ հորդորում է, որ մենք պարտավոր ենք տեսնել եւ հանդիմանել։ Եթե դու չես կարողանում հանդիմանես, վիրավորում ես, քեզ տրված չի, դիմի ծերին, բանը տեսել ես, ըստ Ղևտացի 5:1-ի Տերը Սուրբ Հոգին այդ համարով մեզ հորդորում է։ Եթե դու բանը տեսել ես անցավոր ծածկ ես, հանցավոր ես, քո պատիժը պիտի կրես, եթե չգնաս ու ծերերին հայտնես։ Ամեն։ Տեսել ես, գնա ծերերին հայտնի եւ դու էլ գործ չունես։ Մնացածը քարոզի միջոցով, հանդիմանությամբ, խոստովանությունների ժամանակ ծերը կբժշկի այդ տկարին եւ այդ գայելի ճիրաններից կափշտակի այդ միամիտ գառնուկին։ Ամեն։ Թող Տերը փառավորվի, որովհետև իրականից որքան խոսենք ժամանակը չի հերիքի, բայց ես կուզեմ ընթերցել Հեղիի որդիների թեման, Աստծո ժողովուրդ, որ մի ցնցող հանդիմանություն է ամբողջ կրոնավոր եկեղեցիներին, որ Հեղիի որդիների նման անառակությունները լսրել են եկեղեցիները, սրբությունը ծաղրվում է նրանց կողմից, ինչպես Հեղիի որդիները ծաղրում ու ծեծում էին Սամվելին, ձեռ էին առնում, որտեղ նա սրբության քարոզիչներ ծնված այդ տաճարում մեծանում էր, բայց նրանք ծաղրում եւ հալածում էին Հեղիի ներկայության մեջ Սամվելին։ Թեկուզ շատ բաներ Սուրբ գրքում փակագրված մանրամասնորեն գրած չէ, բայց որ ուշադիր նայում ենք Հեղիի այդ ընտանիքի վարքագից անգամ կինոները թեկուզ էլի հոգիով նկարահանված են, ունեն շեղումներ, ընդ ավելի մեծ ցույց է տալում, թե Հեղիի որդիները ոնց էին հալածում Սամվելին ու Սամվելը սիրով տանում էր, որտեղ անարգանքի մեջ Սամվելի հին մարդը քայքայվում փտում փճանում էր, նոր մարդն էր ձևավորվում եւ հենց այսօրվա օրերի նման Հեղին եւ նրա որդիները դադարել էին Տիրոջ Սուրբ Հոգու ձայնը լսելուց, հայտնի տեսիլ չկար, բայց ով Հեղիներից իր Օպնին ու Փենեզ որդիներից հալածանքը սիրով տարավ, անարգանքը սիրով կրեց, անարգանքի մեջ մեռավին մարդը նորը ձևավորվավ, Տերը խոսեց եւ լսել տվեց իր ձայնը։ Ընթերցեմ այդ թեման, որ հոգևոր դետերին մեծ վախազդու թեմա է, բոլոր հոգևոր հովիվները իրենց վստահված հոտերի յուրաքանչյուր գառան համար պատասխանատու են Աստծուն։ Առակած գիրքը կսե. Քո ոչխարների վիճակը աղեք գիտի, որ մեկ օր հաշիվ պիտի տաս Աստծուն։ Նույնը իրականից Պետրոս առաքյալն է ասում, որ իրականից մենք հոգեբարձուներ ենք, հովիվներս դետեր ենք, որ պիտի հոտին օրինակ լինենք, ոչ թե հոտի վրա իշխենք, հոտին օրինակ լինենք, հսկենք, հանդիմանենք, որ անօրենը մի գարչ տանի եկեղեցուց ու մենք հանցավոր դառնանք Տիրոջ դեմ։ Եթե հա գնում է հոտից գառը, հովիվը անպարտ է, բայց նա պիտի գնա, ջանք թափի, հանդիմանի, սաստի, օգնի, եթե զգառնուկը հակառակությունով լեսված գնում է, հովիվը անպարտ ամեն, բայց եթե անհոգ է, այդ հոգիների արյան պատասխանատվությունը այդ դետի վրա է։ Ես կընթերցեմ, եթե ժամանակ մնա նաև Եզիկել 34:1-10, որ հասկանանք, թե վարձկան հովիվները ովքեր են եւ բարի, սիրող ու հանդիմանող հովիվները ովքեր են։ Առաջի թագավորած երկրորդ գլխի 22-ից եմ կարդում, դու գիտեք Հեղիի որդիների որկրամոլ վարքը, որ իրենց սաղ մեղքերը հենց գալիս էր շատակերությունից, որ նրանք անարգում էին Տիրոջ զոհը։ Ես կուզեմ ընթերցել ու դուք հոգիով քննեք։ Եվ ժողովուրդը գալիս էին տաճար զոհ անելու,
Սամվել մանուկը ծնվել էր, արդեն բերե հանձնվել էր տաճարին, ուրին դեռ մանուկ էր, մեծանում էր։ Ընդերցեմ Հեղիի եւ նրա որդիների վարքագիծը, ետքը Սամվելի վարքագիծը։ Այն ժամանակ կտեսնեք Աստծո Սուրբ Օքին Սամվելի միջոցով, հրեշտակի միջոցով ոնց հանդիմանեց Հեղիին եւ ինչ ասեց։ Եվ ճարպը այրելուց առաջ քահանայի սպասավորը գալիս էր, առ 2-րդ գլուխ 15-ից մինչև 17-ն եմ ընթերցում։ Գալիս էր եւ ասում էր զոհանող մարդին. խորովելու միս տուր քահանայի համար, որովհետեւ նա քեզանից եփած միս չի առնիլ, այլ հում։ Եվ այն մարդը երբ ասեր թե թող հիմա ճարպը այրեն եւ հետո սրտից ուզածի չափ առ, այն ժամանակ ասում էր ոչ, հիմա տուր, եթե ոչ բռնի կառնեմ։ Եվ այս երիտասարդների մեղքը շատ մեծ էր Տիրոջ առաջին, որովհետև այդ մարդիկ արհամարում էին Տիրոջ զոհը։ Սա Հեղին չէր տեսնում էր, որտև նայել էր նրանց հետ հաղորդ, որ կրամոլությունը կուրացրել էր նրանց հոգու աչքերը։ Տեսնենք Սուրբ Օքին ինչ ձև է հանդիմանում Հեղիին ու արդարացնում է, թե անցավոր է հանում։ 22 խոսքից եմ ընթերցում։ Եվ Հեղին շատ ծերացել էր եւ լսում էր այն ամեն ինչ, որ նրա որդիները անում էին բոլոր Իսրայելին, լսում էր։ Նախ նա պիտի տեսներ, բայց նա միայն լսում էր, արդեն այնքան էր անհոգացե ֆռալու, նայելու, հետևելու եւ ըսկելու մեջ։ Եվ ինչպես նրանք ժողովքի խորանի առաջին խումբերով ժողված կանանց հետ քնում էին, ինչ սրբապղծություն, ինչ անառակություն, բայց նա չէր հանդիմանում, թեկուզ ձևական հանդիմանում էր, բայց Սուրբ Օքին ատիկա հանդիմանություն չհամարեց։ Եվ նրանց ասաց. ինչու համար եք անում այսպիսի բաներ, որդյակներս, որովհետև ես այս բոլոր ժողովրդի բերանից ձեզի համար չար խոսքեր եմ լսում։ Չէ, որդիքս, որովհետև լավ չէ այն լուրը, որ ես լսում եմ ձեր մասին։ Դուք Տիրոջ ժողովրդին մոլորեցնում եք, եթե մարդը մարդի դեմ մեղ գործե, նրա դատաստանը Աստված կկտրե, բայց եթե մարդը Տիրոջ դեմ մեղ գործե, նրա համարով բարեխոս է։ Աստծո ժողովուրդ, եթե մարդը իրականից ապստամբում եւ Աստծո դեմ է դուրս գալում, ելով բարեխոսի, ինչպես Սավուղի համար բարեխոսեց Սուրբ Սամվելը, ինչպես Երեմիան էր բարեխոսում Երուսաղեմցիների համար, Աստված ասավ էլ չաղոթես Երեմիա դրանց համար։ Չես տեսնում ինչ են կատարում իրենց տներում։ Ուրեմն բարեխոսությունը հասնում է տեղ, եթե մանուկը անկեղծել է, 1-2 անգամ միամտորեն ընկել է, շնորհքը շահագործողների համար շատ անգամ արդեն մերժում է գալիս։ Էլ Աստված չի լսում անգամ ամենասուրբ Սամվելների, ամենասուրբ Մովսեսների կամ Երեմիաների աղոթքը, ամեն, որի մասին կխոսենք ուրիշ թեմաներում։ Ուրեմն տեսեք, հանդիմանությունից չվախեցող հոգիներ, զգուշացեք, որ այս մարգարեությունը ձեր վրա չկատարվի, որովհետև եթե քո հոգևոր դետը Աստվածաշնչից մի համարացույց տալում ու հանդիմանում է, որ դու ծռվել ես, իմացի դա Աստված է ասում։ Վախով լեսվի զղջա եւ ապաշխարի, եթե ոչ այս Հեղիի որդիների մարգարեությունը կկատարվի քո վրա, որ դու չես լսում, որովհետեւ Աստված ուզում է քեզ բնաջինջանի արդեն։ Ուշադիր։ Սակայն նրանք Հեղիի որդիները իրենց հոր խոսքին մտիկ չէին անում, որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել։ Ինչպես Սավուղից հեռացավ Սուրբ Օքին, իմացին նույնպես քեզանից է հեռացել Սուրբ Օքին։ Դրա համար դու Հեթանոսի նման ես դառել, Սուրբ Օքին չունես քո մեջ, որ խղճահարվես, զղջաս եւ ապաշխարես։ Ամեն։ Դե այդպես էր Սավուղն էր, քննեք նրա նոր սիրտ ունեցած ժամանակը, եւ երբ սիրտը փոխվավ, Սուրբ Օքին հեռացավ, եւ մի դևի ոգի եկավ ու սկսեց տանջել Սավուղին, նա հրեշ էր դառել։ Իսկ Տիրոջ ներկայության մեջ անգամ իր թշնամիներին ասում էր չմեռնեն, այսօր հաղթության օր է, իմ թշնամին էլ թող ապրի եւ ուրախանա։ Ամեն։ Նոր սրտի
եւ հին սրտի տարբերությունը, իսկ որ նա հին սիրտներ նորից ետը ստացե, մեղանչելուց ու չապաշխարելուց հետո, տեսեք արդար Դավիթին էր ուզում սպաներ, որ իրեն դևի ճիրաններից ազատեց, Գողիաթի ձեռքից տերովը փրկեց, գնաց 85 քահանաների իրենց երեխաների եւ կիների հետ սպանեց, եւ ինքը հրեշ դարձած մինչեւ վերջի օրը չարություն արավ, որ իր դադաստանը դժողքում ամենամեծը լինի։ Ամեն։ Ուրեմն ուշադիր լսեք Աստծո ժողովուրդ եւ հոգեվոր դետեր ու վախեցեք այն մանուկները, որ ձեր անդիմանությունները, որոնք Սուրբ Հոգով է կատարվում մեղքի հանդեպ, չեն լսում այս մանուկների սիրտը դևը կարծրացրել է, որ բնաջինջ լինեն։ Որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել, սակայն նրանք իրենց հոր խոսքին մտիկ չէին անում հեղի որդիները, որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել։ Սամվել մանուկը օրեց հոր մեծանում էր եւ հաճելի էր թե Տիրոջը եւ թե մարդոց։ Աստծո ժողովուրդ, Սամվելը տեսնելով այդ անառակ վարքը, մենք տեսնում ենք, որ իրեն հոգուն հաճելի չէր։ Անգամ հեղի հետ էր կիսվում եւ հեղին փոխանակ հանդիմաներ քողարկում էր իր զավակների բացերը եւ սա Սուրբ Գիրքն է ապացուցում, որտեղ Աստված գալիս ու հանդիմանում է հեղին իր զավակների սխալ ոչ ճիշտ հոգով հանդիմանելու համար ու ինչեր կասի ընթերցեմ Սուրբ Գրքից։ Աստծոյ մեկ մարդ հեղի մոտ եկավ եւ նրան ասաց. Տերը այսպես է ասում. ինչու համար եք անարգում իմ զոհերը եւ ընծաները, որ ես պատվիրեցի իմ տան համար, քու որդիներին ինձանից ավելի ես պատվում ու սիրում, ամեն, որովհետև որպեսզի ձեզ գիտացնեք իմ ժողովրդի Իսրայելի ընտիր զոհերովը, Աստծո ժողովուրդ, ով ուզում լինի, անգամ եպիսկոպոսի կիննա մեղ գործե, հանդիմանեք, սաստեք, թո ապաշխարի, համիրեն լինի փրկություն ու բժշկում եւ հոտինել ապահովություն, եթե ոչ այդ քիչ մխմորը կապական է ամբողջ ժողովրդին, ամեն, ինչ կապ ունի ով ամեղ գործե, սպասավորն ամեղ գործե, անիծյալ լինի իշխանից վախեցողը, կանչեք, ես չեմ ասում ուրախացեք, ցավ քաշեք, եկեք նստեք խոսեք ինձ հետ, խնդրեք, բացատրեք, ես շեղվեմ, չէ որ դուք ինձ պիտի հսկեք փրկության ճանապարհի մեջ, ես ձեզի, ոչ թե դուք, ապա ձեր միջի Սուրբ Հոգին, իմ մեջի հոգին ձեզ պիտի հսկի հանդիմանի, ձեր միջինը ինձ, որ ապահով երկինք հասնենք, օրորի սրբությունից սրբության գնանք, խաղաղությունից խաղաղության, որտեղ առանց սրբության եւ խաղաղության մեկը Տերը չի տեսնի, ամեն, փառք Տիրոջը։ Հիմա տեսնենք, Սամվելի քայլը հրեշտակը եկավ ասեց, հեղին չընդունեց, ժողովուրդը եկան ասեցին, հեղի ես ինչ կանեն քո զավակները, ընդունեց, բայց չկարողացավ ուղղել, ուրեմն չընդունելու պես էր։ Աստված մանուկ Սամվելների միջից է խոսում։ Այսօր եկեղեցում ծնվում են մանուկներ, որոնք Աստծո խոսքին նվիրյալ աճում են Սամվելի նման, գիշեր ու ցերեկ կարդում են Աստծո խոսքը եւ ելնում են ուզում են հանդիմանել այդ բորոտ քահանաներին եւ քահանայապետին եւ նրանց հետ կատարվում է այն բանը ինչ կատարվեց մեր փրկիչ Հիսուսի, Պողոսի եւ շատ առաքյալների, նրանց ճշմարիտը խոսելու եւ քարոզելու համար Երուսաղեմից շեղված կրոնավոր եկեղեցու խորհուրդն ունի, հանում են հալածելով Գողգոթա ու խաչում են, բորոտ են այտարարում, սուտ բաներ են կպցնում այդ Աստծո գառնուկների հետևից, ուրախացեք Աստծո զավակներ, դուք երանելի ճանապարհի մեջ եք, ինձ էլ են արել, մեր Պողոս եղբորն էլ են արել, մեր Հիսուսին էլ են արել Երուսաղեմի կեղծ կրոնավորները, որոնք հեղի որդիների եւ հեղի նման զզվում են սրբությունից, որոնք անառակությունն ու որկրամոլությունը ավելի են նախընտրում, քան թե Աստծո սուրբ օրենքների եւ պատվիրանների կատարումը։ Մի զարմացեք,
բայց լացեք այդ հոտի վրա, լացեք ձեր քույր եղբայրների վրա, որ Աստված իրենց կուրացած աչքերը բացի, իրենց էլ Սուրբ Հոգուց հանդիմանություն կա, հրեշտակները գնան ու խոսեն, Սամվելները խոսեն, միգուցե ապաշխարեն, ամեն, եթե ոչ կորուստը անխուսափելի է ու մեղքի վարձքը մահ է, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, Աստված մեղքից զզվում է, մեղավորին սիրել է, մի խաբվեք շնորհքը շահագործողներ, Աստված երբեք ձեր մեղքերին հաղորդ չի դառնա, Աստված հորդորում է, քանի ուշ չէ ապաշխարեք, ով սուրբ է թող էլ ավելի սրբանա, ահա ես գալիս եմ և ամենքին պիտի հատուցանեմ ոչ թե անունի, ապա գործերի համեմատ, գործերի, հոգով ու ճշմարտությունով ես քայլե, սրբությունից սրբության ես գնացե, փրկված ես, մեղքից մեղքի ես անցե, մեղքից չես ապաշխարե երկար ժամանակ, մեղքի վարձքը մահ է, չես փրկվի, Աստծո ժողովուրդ, կուզեմ դուք ընթերցեք մեր այդ նոր կյանք Քրիստոսով թեման, որը Սուրբ Հոգին ձեզ մատուցանել է, ոչ թե աշխարհին նմանվեք, ապա Հիսուսին եւ ձեզի Սուրբ Հոգին ամեն ինչը կբացատրի։ Ընթերցեմ որպես վերջաբան Սամվել Մանուկի դրվագ ու այսքանով ավարտենք այս թեման ու դուք հասկացեք, որ որպես հոգևոր դետեր դուք դրվել եք հենց առաջինը մեղքը հանդիմանելու, որ դուք առնեք Աստծուց մարդկանց մեղքերը, գնաք եւ հանդիմանեք, ինչպես Նաթան մարգարեն չվախեցավ, երբ Դավիթի մեղքը տեսավ, Աստված հայտնեց, ելավ ու գնաց թագավոր մարդ էր, կասպաներ Նաթանին, ամեն, ինչպես Սավուղից, ոյրականից մարդասպաներ դառը, չվախեցավ Սուրբ Սամվելը, գնաց ու հանդիմանեց եւ ասավ լսիր Սամվելը Սավուղին, լսիր Սավուղ, մի արդարացի, երբ գնացել էր Ագագին եւ նրա հոտին ամեղակին պիտի բնաջինջ աներ, լման չկատարեց Աստծո պատվիրան, Աստված ասավ չկատարեց ու զղջացի, որ Սավուղին թագավոր կարգեցի։ Այդ թեման ուշադիր ելեք եւ Սամվելն ինչ ասեց. մի փոքր անհնազանդությունը կախարդության ու կռապաշտության մեղքի պես է։ Ասավ Աստված այդքան չի հաճում քո արած զոհերին ու ողորմած գործերին։ Հնազանդությունը զոհից աղեկ է, Սավուղ, եւ Աստծո խոսքին ականջ դնելը զոհի խոյերի ճարպերիցը, անհնազանդությունը կռապաշտության ու ապստամբությունը կախարդության մեղքի պես է, գնացեք եւ առաջի թագավորած 15-16 գլուխներ ընթերցեք եւ Սամվելին ասավել չաղոթես Սավուղի համար, վերջ, հերիքա, եղջյուրդ յուղով լեցրու գնա Հեսեի որդիներից մեկին թագավորոց է, ամեն, ահա նրան տեսա, մի մտածեք, որ դուք շեղվեք չուղղվեք, Աստված են անպիտաններին կվեկալի եւ կօգտագործի իր անունի ու փառքի համար, փառք Տիրոջը։ Ընթերցեմ Սամվելի վարքագիծը ու ինչ ասեց Հեղիին եւ այսքանով ավարտենք հոգեվոր դետերի կարևոր պարտականությունը եկեղեցու մեջ առաջի թեման, որ երկրորդին կանրադառնանք մեր հաջորդ պաշտամունքի ընթացքում։ Սամվել Մանուկը 3-րդ գլուխ առաջի թագավորած։ Սամվել Մանուկը Հեղի առաջին Տիրոջը ծառայություն էր անում եւ այն օրերին Տիրոջ խոսքը հազվագույտ էր, հայտնի տեսիլ չկար եւ այն ժամանակ եղավ, որ Հեղին իր տեղը պառկած էր եւ նրա աչքերը սկսել էին ծանրանալ, չէր կարողանում տեսնել, որ հոգևոր կուրության խորհուրդ ուներ, որ կրամոլ հովիվների հոգու աչքերը կուրացած են, նրանք չեն լսում Սուրբ Հոգու ձայնը եւ չեն տեսնում Գողի գալուստը, ինչպես Եսայի 56-րդ գլխում գրված է, վարձկան հովիվների նշանների մեջ մենք կխոսենք դրա մասին, շատակեր շներ են, կերել ու մռափել են, գող սատանայի գալուստը չեն ազդարարում, որ իրականից ինչպես շունն է ուտում ու մռափում շատ մոտիկ համեմատություն է, որ կրամոլ հովիվներին էլ Եսայի բերանից Տերը շատակեր շների հետ է համեմատում, որ կերել ու մռափել են եւ գող սատանայի գալը չեն ազդարարում, որ եկել է ու հոտի գառնուկներին մեկին հիվանդությունով, մեկին մեղքի մեջ գցելով սպանում ու դժոխք կատանում, հասկացաք։
Հիմա տեսեք նույնը Հեղիի վիճակն էր, որ նրան պետք չէր հանդիմաներ, ձևական հանդիմանում էր, որ հարց տային, եղբայր, ինչի՞ չես հանդիմանում, դե արել եմ, պլանս կատարել եմ, պլանի համար չեն կատարում, անառակությունը հին ուխտում քարկոծում էին ու մեռնում էր այդ անառակը, որպիսի մնացածը վախենային, էլ դրապես մեղք չգործվեր ամբողջ Իսրայելին, որը գրված է Օրինացիս 13-րդ գլուխ, կխնդրեմ բացեք կարդաք, օտար մարգարեների, սուտ մարգարեների, շեղված մարդկանց քարկոծումը ինչ երկյուղ էր բերում ամբողջ Իսրայելի վրա, ասավ լինի կինդ, անձիդ պես սիրած հարազատը, քուրդ, եղբայրդ, ում որ սիրում ես քո անձի պես, առաջի քարը դու գցես նրա գլխին, որպիսի ամբողջ Իսրայելը տեսնի, որ անգամ դու քո կնոջը չես խնայում, իրեն չես խնայելի, եթե այդ մեղքը գործի։ Ամեն։ Եվ Աստծոյի կանթեղը տակավին երրորդ խոսքից չէր հանգչել, եւ Սամվելը քնել էր Տիրոջ տաճարում, ուր որ Աստծոյի տապանակն էր։ Ուրեմն Սամվելը կարդում էր, լույսը վառ էր, նա քնել էր արդեն, հասկանում եք, ինչի համար Սամվելները չընկան, Հեսուները չընկան, որտեղ այն մարգարեները, այն սպասավորները, որոնք Աստծո խոսքին շատ մոտիկ են եղել, եւ իրանց ամբողջ կյանքում միշտ խոսքն ու աղոթքը շատացել է, նրանց ընկնել չի ելել։ Այդպես էլ դուք Աստծո ժողովուրդ, որքան կոճեք կմեծանաք, Աստծո խոսքի սիրահար մնացեք, Աստծո վախն ու սրբությունը թող շատանա ձեր մեջ, եւ ձեզի ես Տիրոջ հոգիով կսեմ, հավետ ընկնել չկա, ինչպես Պողոսը ասեց, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի ու հավատքս պահեցի, ասկե հետո կա ու կմնա ինձի արդարության պսակը, որ Տերս իս խոստացավ, ամեն, բայց հիշեք, միշտ մնացեք Աստծո վախի խոսքի եւ աղոթքի մեջ, չարը խորտակված է Քրիստոսի զորությամբ ձեր ոտքերի տակ, հիվանդություններն ու ցավերը խորտակված են, ուր որ գնաք, հինը անելուց ու Քրիստոս ակնելուց հետո, ստվերդ կբժշկի, որտեվ ալ դու չես, հապա Քրիստոսն է, ստվերդ կընկնի դիվահարների վրա, ու Տերը կբժշկի հազարների, սա է Սուրբ Հոգու իրական մկրտության օծությունը, որին փափագում եմ ու Տիրոջմով կհասնեմ։ Հիմա տեսեք, Սամվելը աճավ, գրքով մեծացավ, եւ Տերը եւ մոտիկացավ Տիրոջը, ու Տերը մոտիկացավ Սամվելին, ընթերցեմ այդ տեղը, Հեղի Եվ Տերը կանչեց Սամվելին, խոսքով լեսվավ, աճեցավ ու մեծացավ, եւ Տերը սկսեց խոսել, եւ նա ասեց, ահա ես, եւ նա Հեղի մոտ վազեց, եւ ասաց, ահա ես, որովհետեւ ինձ կանչեցիր, եւ նա ասաց, ես չկանչեցի, դարձիր պարկիր, որքան էր հեռացել ձայնը Հեղիից, որ նա չէր էլ հասկանում ինչա կատարվում, բայց մի քանի անգամ լսելուց հետո սթափվեցավ եւ հիշեց այն անցյալի Սուրբ Հոգու գործը, որ իր հետ կատարված է եղել։ Եվ նա դարձավ պարկեց եւ Տերը դարձյալ երկրորդ անգամ կանչեց Սամվելին։ Եվ Սամվելը վեր կացավ Հեղի մոտ վազեց եւ ասաց. ահա ես, որովհետեւ ինձ կանչեցիր։ Եվ նա Հեղին ասաց. ես չկանչեցի, որդյակս, դարձիր ու պարկիր, եւ Սամվելը Տիրոջը դեռ չէր ճանաչում, եւ Տերոջ խոսքը դեռ նրան հայտնված չէր, եւ դարձյալ երրորդ անգամ կանչեց, եւ չորրորդ տեսեք ինչ ասեց Հեղին։ Եվ Տերը կանչեց Սամվելին, եւ նա վեր կացավ Հեղի մոտ գնաց եւ ասաց. ահա ես, որովհետեւ ինձ կանչեցիր։ Հեղին իմացավ, որ Տերն է կանչում մանուկին, ալելույա, հիշեց այն անցյալի ձայները։ Թո Տերը ների եւ Տերը հանդիմանի ու բժշկի էս ծնված ու մեռած սպասավորներին, որը սթափվեն, հիշեն իրենց ընկած տեղը, ուրկե ընկան, դառնան ու ապաշխարեն, ամեն, Տերը ոչ մեկի կորուստը չի ուզում։ Եվ Հեղին Սամվելին ասաց. գնա պարկիր, եթե քեզ կանչե, ասիր, խոսիր Տեր, որովհետև քու ծառան լսում է, եւ Սամվելը գնաց իր տեղը պարկեց։ Ալելույա, Տերը ներկա է։ Եվ Տերը եկավ կանգնեց եւ առաջի անգամների պես կանչեց. Սամվել, Սամվել, եւ
Սամվել մանուկ ասեց. «Խոսիր, որովհետև քու ծառան լսում է»։ Ահա այն ժամանակ Տերը Սամվելին ասաց. «Ահա ես Իսրայելի մեջ մի բան կանեմ, որ ամեն նրա լսողի երկու ականջները կհնչեցնեն»։ Եվ ինչ էր էդի, եւ նա ասեց. «Այն օրը հեղի վրա կկատարեմ ամեն ինչ, որ նրա տան վրայով խոսել եմ, կսկսեմ ու կվերջացնեմ, որ նրան հեղին իմացրել եմ, որ նրա տունը պիտի դատեմ հավիտյան, որ գիտեր այն անօրինեությունը, որ նրա որդիքը իրենց վրա անեծք էին բերում մեղք գործելով ու չհանդիմանեց»։ Բայց որ կարդում ենք առաջի գլխում, երկրորդ գլխում առաջի թագավորած, հանդիմանում է, չէ, որդիկս, լավ չէ այս լուրը, որ ես լսում եմ ձեր մասին, չի կարելի, մի գործեք։ Այսպես չէր հանդիմանությունը, հանդիմանում էր, սաստում էր ու քարերը գլխին էր տալիս, որ մնացածը վախենային, հին ուխտի օրենքն էր։ Նոր ուխտի օրենքը շնորհքի դարաշրջանում թեկուզ խիստ չէ, բայց կա պարագաներ, որ ավելի խիստ է։ Հանդիմանի, սաստի, հորդորե, չի լսում, առանձին խոսի, չի լսում 2-3 հոգով աղաչի, չի լսում ամբողջ եկեղեցում հարցը իջեցրու, չի լսում ուրեմն ավելի լավ է բորոտը դուրս գա, մնացածը վախենան։ Ամեն։ Միգուցե նա էլ զղջա ու հինը հանելով Քրիստոս ակնելով եւ Տեր Հիսուսի օրը գա իր համար, փարախ գա ու Սուրբ Ոգին նրան նորից կընդունի եկեղեցի։ Հասկացաք Աստծո ժողովուրդ, ուրեմն սա որքան կարևոր է, ու դրանից հետո տեսեք, Սամվելը ասեց հեղին, բայց նրա խշմտանքը այնքան էր խանձվել, տեսեք ինչ պատասխանեց։ Եվ Սամվելը ասեց ու վերջացրեց, եւ Սամվելը բոլոր խոսքերը նրան պատմեց 18 խոսքից։ Նրանից չծածկեց, եւ հեղին ասաց. նա Տերն է, ինչ որ հաճո է իր աչքին թողանի։ Տեսեք, փոխանակ հանդերձները պատրեր ու ապաշխարեր, թեկուզ արտաքինը թո չպատրեր, որ որպես քահանայապետ մեղքեր, ապա իր ներսի հանդերձները պատրեր, Հովսյայի նման պատրեր, ասեր Տեր ուր ենք հասել, ները զղջացող հոգուն Աստված չի անարգում, բայց այն հոգին, որ շատ է ապստամբե Տիրոջ դեմ սավուղի նման, նրանից հեռացել է Սուրբ Ոգին, դևի ոգին է եկել ու գերել, նա չի կարա զղջայել Աստծո ժողովուրդ, որտեվ Տերը պիտի քո վրա լինի, Տերը պիտի քո միջից հանդիմանի եւ տվյալ մանուկի մեջ էլ Տիրոջ Ոգին պիտի լինի, որ խղճահարվի եւ Աստծուց խնդրի, որ ապաշխարի։ Ամեն։ Ուրեմն թող այսքանով ավարտվի իրոք այսօրվա թեման Աստծո ժողովուրդ, որովհետև հարցը խորիմաստ թեմա է, Աստծո ժողովուրդ, երբքան էլ խոսենք, չենք հասցնի ավարտենք, բայց որպես վերջնաբան ուզում եմ ընթերցել Եզիկել 34-րդ գլխից վարձկան հովիվների նշանները, եւ դուք ձեր տների մեջ կքննեք ու կտեսնեք, որ բոլոր որկրամոլ ու անձից գերված, անձի փառքը փնտրող հովիվները Աստծո ժողովուրդ, նրանք չեն ուզում հանդիմանել, չեն ուզում նեղացնել ու վշտացնել, ինչի համար, որպիսի հոգիները իրենց երկրպագեն ու պաշտեն, բայց Աստծուն սիրող հովիվը հանդիմանում ու սաստում է եւ պարտադրում ու պատվիրում է, որ Աստծուց շնորհակալ լինեն, որ Աստծո հոգին իր սրտի մեջ չդներ, նա չեր հանդիմանի։ Ուրեմն Աստծո ժողովուրդ շատ հովիվներ չեն հանդիմանում, որ հոտի գառնուկներ իրանցից չփախչեն, բայց ես Տիրոջից եմ սորվել, Տիրոջից շատ հանդիմանող չկար։ Եթե Տերը հանդիմանում էր, ասում էր թողեք թող գնան, այն տունքը, որ իմ հայրը չի տնկել, կգնան, այն տունքը, որ իմ հայրն է տնկել, կմնան իմ մոտ։ Ամեն։ Ուրեմն դու Աստծո խոսքով հանդիմանեք, որ տունքը անօրենի տուն կնա, կփախչի, որ տունքը Տիրոջ տուն կնա, կհաստատվի ու հայտնի հանդիմանությունը ծածուկ սերից աղեք է, սա նշանաբան կսարքի իրեն կամրանա ու կորհնի այդ հովին, որ իրենից չվախենալով հանդիմանում է, որպիսի ինքն էլ փրկվի, օրորի սրբությունից սրբության գնա ու հասնի այդ խաղաղությանն ու սրբության, ինքն էլ փրկվի, հովիվն էլ հետը, ոչ թե ասիա, հովիվ, որ չես հանդիմանում իրեն, գնա ապաշխարի, ինչպես ասեց Պերգամոնի եկեղեցու սպասավորին։ Եզիկել 34-ի 1-ից մինչև
10 կարդամ եւ այսքանով ավարտենք պաշտամունքը, որ մեկ օր էլ այս թեման պիտի քարոզվի ձեզի։ Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով. «Մարդի որդի, մարգարեացիր Իսրայելի հովիվների մասին, մարգարեացիր նրանց այդ հովիվներին եւ ասիր, թե այսպես է ասում Տեր Եհովան. վայ Իսրայելի հովիվներին, որոնք իրեսն են արածեցնում։ Հովիվները չէ, որ հոտերը պիտի արածեցնեն, կաթը ուտում եք, բուրդը հագնում եք ու պարարտին էլ մորթում եք, իսկ հոտը չեք կերակրում արածեցնում։ Տկարին չուժովացրիք, լսեք, հանդիմանությունը բժշկում եւ ուժովացնում է տկարի հավատքը, ամեն, եւ նրանք առողջանում են, որ սրա հետ հաղորդ է այն թեման։ Տկարին չուժովացրիք, հիվանդին չբժշկեցիք, դուք կորածին չկապեցիք եւ մոլորվածին ետ չբերեցիք, կորածին չորոնեցիք, այլ խստությամբ տիրեցիք նրանց վրա եւ բռնությամբ, եւ նրանք ցրիվ եկան հովիվ չլինելու պատճառով, բայց ցածր ասում է կար, վարձկան հովիվը չլինի դրանից լավ է, գոնե գառնուկը բարի հոտ կփնտրի ու կգտնի, բայց որ կա ու վարձկանա չեղածի պես է ու դատապարտված է այդ հովիվը։ Նա սատանայի մար է աշխատում, կրոնի համակարգից գառնուկներին դժոխք առաջնորդում, դրա համար մենք առանձին թեմայում կխոսենք։ Ուրեմն նրանք ցրիվ եկան, հովիվ չլինելու պատճառով, կերակուր եղան, դաշտի բոլոր գազաններին ու ցիրուցան եղան, չէ որ եթե տկարին չես գնում, չես ողոթում, չի զորանում, չի բուժվում, սատանային գերի դարձած մեռնում ու դժոխք է եթում, կամ գայթակղվում աշխարհ գնում, ցիրուցանա լինում, ամեն։ Մոլորվում են իմ ոչխարները ամեն բարձր բլուրների վրա եւ երկրի բոլոր երեսի վրա ծվրվել են իմ ոչխարները, որոնող չկա, հարսնող չկա։ Դրա համար ով ովիվներ լսեցեք Տիրոջ խոսքը, կենթանի եմ ես, ասում է Տեր Եհովան, որովհետև իմ հոտը հափշտակվեցավ եւ հովիվ չլինելու, դե հովիվներին է ասում, բայց հովիվ չլինելու, իրական հովիվ չլինելու պատճառով դաշտի բոլոր գազաններին կերակուր եղավ, եւ իմ հովիվները չորոնեցին իմ ոչխարներին, եւ հովիվները իրենցն են արածեցնում, բայց ոչխարներին չեն արածեցնում, դրա համար ով հովիվներ, լավ լսեցեք, ինչ կանի Տերը, որովհետեւ մեզանից զորավոր է Տերը։ Ահա ես հովիվներին դեմ եմ եւ իմ ոչխարներին պիտի պահանջեմ նրանց ձեռքից, որ չեն անդիմանե ու ոչխարները գնացել են մեղքի մեջ մնալով դժոխք։ Ահ եւ նրանց պիտի դադարեցնեմ ոչխար արածեցնելուց եւ հովիվները այլևս պիտի չարածեցնեն նրանց եւ պիտի ազատեմ այն մնացած ոչխարներն էլ որ հլա դեռ կան իրենց ձեռքում որ Տիրոջ ոչխարներն են իմ ոչխարներին նրանց ձեռքից պիտի ազատեմ եւ նրանց բերանից է որ նրանք նրանց համար ուտելիք չդառնան ամեն թող փառավորվի Տերը որ ինչպես Եզիկիելում է գրված կրկին որ մի քանի բուրգարի մի կտոր չոր հացի համար մի կորցրեք իմ գառնուկներին դուք իմ գառնուկներին կորցնում եք միթե ձեր հոգիները կապրեն քավլիցի չեն ապրի ուրեմն թող Տերը փառավորվի այսքանով ավարտենք այս թեման որ գնացեք ձեր տներում էլ այդ թեմաները ինչ սերտողության համարներ տվեց Սուրբ Օքին ձեզի կարդացեք, մտածեք, մտորեք, վկայություններով Աստվածաշունչը բացեք, մի քանի համար էլ դուք գթեք ու դուրս բերեք մեզ ցույց տվեք, որ զգանք Տիրոջ Օքին գործում է ու ձեզ էլ ապագայում մեր պեսյուն կդարձնի կօգտագործի մեր Տիրոջ փառքի համար փառք Հիսուսին այսքանով ավարտենք պաշտամունքը եւ գանք մի կարճ աղոթքով Տիրոջ առաջ որ Տեր իրականից արթնացնի բոլոր թե հովիվներին որոնք չհասկանալով են Հովսեայի նման այնքե այդ դևի խապկանքի ցանցը եւ թե այն գառնուկներին որոնք հանդիմանվում են հեղի որդիների նման ու չեն զղջում թող իրականից զգան որ իրենցից Սուրբ Օքին տրտմե հեռացելա գանցունքի վրա ողբան նորից վերակենդանանան որ չկատարվի այն բանը որ նրանց սիրտը կարծրացրել է իրականից դևը որ բնաջինջ լինեն ամեն
Աղոթենք թող մեղքի գիտակցությունը արթնանա Քրիստոսի համաշխարհային եկեղեցու մեջ, սրբությունն ու խաղաղությունը թագավորի, որտեղ առանց սրբության ու խաղաղության մեկը Տերը չի տեսնի։ Աստծո ժողովուրդ, աղոթենք։ Փառք քեզի սքանչելի Հայր, պատիվ, մեծություն, օրհնություն, փառաբանություն քեզ այս օրհնյալ պաշտամունքի համար, որ քո զավակներին երկրի երկիր ավակեցիր, բերեցիր Տեր Աստվածս, որ քո փառքը գովաբանեն, սրբությունից սրբության գնանք, աճենք, զորանանք, քեզի փառավորող գործեր կատարենք։ Հիմա աղոթում ենք այս միաբան աղոթքով, համայն Քրիստոսի եկեղեցու արթնանալու համար, Տեր Աստվածս, արթնացուր, որ կքնանան ու թող կագնեն մեռած հավատքի միջից, ու Քրիստոս դու նրանց պիտի լուսավորես, ներեիր ես կուրությունը, ները որ մարդկային վախերը պատել է ու մեկը մեկին չի անդիմանում, արթնացրու Տեր, այս պաշտամունքը լսողները թող ռիսկով լեցվեն, ասովախով լեցվեն, ելնեն ու խոսեն բոլոր պաշտոնյաների հետ, թե ինչի մարեն ծրվել Աստվածաշնչից հեղի և նրա որդիների նման ու հոտը դեպի դժոխք առաջնորդում, թող սրբության փափագը արթնանա հոտերի մեջ, հրեշտակները ուղարկի ցնցե եկեղեցիները Տեր Աստվածս, խաղաղության ու սրբության մեջ առաջնորդ է, որովհետև վերջին օրերի ապշտակվող եկեղեցին սրբությունից սրբության պիտի գնա խաղաղությունից խաղաղության, որովհետև ինչպես Պողոս զոր առաքյալը կսե, խաղաղության ետևե եղեք ամենու հետ և սրբության, քանզի առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի։ Փառք քեզի սքանչելի Հիսուս, այս քարոզի միջոցով հպվե յուրաքանչյուր քո անկես գառան սրտին, ծմակներում տափած հոգիներին, փառախդ բեր հոգու մարմնի փրկություն ու բժշկություն շնորհե։ Փառք ավիտենության Հորը, Որդու Հիսուսի անունով, ամեն։